3.adgfood.d։ Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքն ու բարիքը Եվրոպայում մեծածախ և մանրածախ գներով։ 3.adgfood.d։ Կիառամ ամառացի ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ցանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները՝ 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով։ Ախպեր ջան, չէիք սպասում։ Ոնց, այս ամեն ինչը դուք եք պատրաստել ու ձևավորել։ Դե խոսա, Գարսու ջան, ժողովուրդը պատասխանի դա սպասում, ասա մի ամաչի։ Հա, այս բոլորը մենք ենք սարքել, մեր ձեռքերով ենք սարքել, ջանացել ենք ձեզ համար, հուսով եմ դուք շատ կհավանեք։ Մոլոդեց, հանուլը։ Դե մի բան էլ դու ասա, կնիկ ջան, թե չէ ասում էին, որ ինձ ու Գարսոյից պովր դուրս չի գա։ Մի հատ նստեք, փորձեք, համը տեսեք։ Հետո հասկանաս, հետո։ Էդ ինչի՞։ Սպասում եք սառի, որ ուտեք, ասեք համով չի, հա։ Չէ, ուղղակի Անգելինան կարծես տաքություն ունի մի քիչ։ Մենք երեխայով զբաղվենք, հետո կգանք կնստենք սեղանի շուրջ։ Արի, բարես։ Արի, գնացի։ Ոնց, Կարին ջան, երեխեն հիվանդացել է։ Պապ ջան, երևի մրսել է, մի անհանգստացի։ Կբուժենք, սարսափելի ոչինչ չկա։ Լավ, լավ։ Ոչմ, ես սոված եմ։ Հո, կնյազ, սեղանը տեսքից մի քիչ ցավդ տանեմ։ Հեսա համբերի մասաների հետ կնստես կուտես։ Ես մասաների հետ գործ չունեմ։ Դե որ տենց արի մենք է նստենք, որ դամ չենք պահել։ Նստի Գարսո ջան, նստի մեռնենք ջան։ Կարինե ջան, դու էլ նստի։ Նստի, նստի։ Ես մամայենց հետ կուտեմ։ Ահա։ Տան դերը պետք է սեղանի գլխին նստի։ Պողոսուի, ինչքան պիտի մնանք այս սենյակում։ Ես շատ գիտեմ այդ ցավը տանեմ, ես էլ քո նման բանից բեխաբար եմ։ Ախր ես տանը սպասող ունեմ, ես չեմ կարա երկար մնամ ստեղ։ Հասկանում եմ, բայց ինչ անենք, մի քիչ համբերենք, տեսնենք ինչ ա լինում։ Պատկերացնում եք ինչ անհարմար բան կստացվի, եթե մենք հիմա հանկարծակի սենյակից դուրս գանք։ Պատկերացնում եմ, որ ոչ մի լավ բան։ Դե մի քիչ պետք է սպասենք, ինչ անենք։ Դե լից, լից, կնյազ ջան, ծարավ մեռանք, ախպեր։ Մեջներիս փոքրը դու ես, ու խաժիվը դարա մեծերին։ Անում եմ, անում եմ, կռիվ մի արա։ Լսի, հասկանաս, դու ոնց կարող ես հանգիստ նստել, երբ որ այդ կանայք կողքի սենյակում փակված են, հա։ Որտե՞ղ։ Կողքի սենյակում։ Ո՞նց։ Կնյազ ջան, Նարբեի սենյակում։ Հա, դուք շուտ եկաք, չհասցրեցին այդ կանայք գնալ։ Ես հասկանասի մտքով դել ուրիշ բան չանցավ, քան այդ կանանց այդ սենյակում փակի, որ մեր կանայք հանկարծ չտեսնեն։ Բա կարող ա բերեինք էս սեղանի տակ պահեինք, այ ախպեր ջան։ Ինչ ալ էդ որ լռվեն էլ իրանց համար։ Արա, բա տես դու, արա, դու պատկերացնում ես, որ մաման դրանց տեսավ, ինչ կլինի։ Պատկերացնում եմ, կնյազ ջան, դրա համար էլ պահել եմ, ախպեր։ Հեսա Ռոզան ու Անթառամը մի մոմենտ ուշադրությունները ուրիշ յանի վրա շեղեն, ես դրանց կհանեմ, կլարեմ ստուց։ Բա որ մինչև էդ բռնեցրեց։ Դուռը ներսից փակ ա, ասել եմ, որ չբացեն։ Ոնց է չբացել։ Հասկանաս, Անթառամը կսկսի կասկածել։ Դե ախպեր ջան, ամեն ինչ էլ հնարավոր ա։ Բայց դե հիմա ասում են, ես ա, էլի ուրիշ վարանտ չկա, յոլա գնացեք։ Ես գիտեմ ինչ եմ ասում։ Դու լից, լից, կնյազ ջան, լից։ Չէ, հասկանաս, դու գլխիս սարքելու ես, անցած անգամվա նման։ Դուխը տեղը պահի Գարսո ջան։ Ստախ տոշնի ախպերս։ Ես գիտեմ ինչ եմ անում։ Դե վեգալ, վեգալ խմենք։ Ես չեմ խմում։ Հա, ճիշտ է։ Անթառամը չի թողում, չէ՞։ Վեգալ ախպերս։ Քաշի տոյտա։ Հիմի ո՞նց ես, Անգելինա ջան։ Լավ եմ, ուղղակի թույլ եմ։ Ջերմիջեցնողը նոր ես խմել, մի քիչ կանցնի, արդեն քեզ լավ կզգաս։ Լին ջան, դե մի հատ ջերմաչափը տուր նայեմ։ Հա, ինչքան է, Կարինե ջան։ 7:01։ Ուղղակի ինձ թվում է վիրուսային ինֆեկցիա է։ Պետք է բժիշկ կանչել։ Չէ, ես բժիշկ չեմ ուզում, ես շատ լավ եմ։ Ինձ թվում է ոչ մի լուրջ բան չկա, ուղղակի հակավիրուսային դեղ է պետք տալ ու վերջ։ Ահա, այդ դեղից մեր տանը կա, գնամ բերեմ։ Լսի, դրսում մութ է, արի միասին գնանք, էլի, Կարինե ջան։ Հա, իհարկե, տիկին Ռոզա, խնդիր չկա։ Չմտածես, հիմա կգնամ, այդ դեղերը կբերեմ։ Գնաց։ Բայց որ հարստացա, այդ Պողոսուհուն մորս տանելու եմ շեֆ պովար, ախպեր ջան։ Շատ լավ ձեռ ունի այս շան աղջիկը։ Գոռա, գոռա, հասկանաս, գոռա, ավելի բարձր գոռա, որ բոլորը լսեն։ Գարսո, արդեն ներվերիս ազդում ես գաջրն եմ։ Արա ինչ ես այդքան պերեժիվատ ելնում, այդ ցավը տանեմ։ Էս տղեն գիտի ինչ անեմ, հանգիստ էլի։ Դու այդքան հանգիստ մի եղիր, էլի։ Հեսա որ դրանք ելան, էս ձեզ հանճարեղ պլանը բարի կետա։ Դե որ այդքան պերեժիվատ է ելնում, ելնեմ եթա մի հատ կնանիքին տենամ գամ։ Տեսնել է ո՞րն է, գնա դրանց ուղղակի թող գնան։ Գարսո, Պողոսուհին, Պողոսուհին ու իր անգերունները։ Մատնաչափիկներ չեն, ախպեր ջան, որ դնեմ ջեբս ու պահեմ կամ փախցնեմ տանեմ։ Ասում եմ, համբերի էլի մի մոմենտ, թող ձերոնք քնեն, հետո կհանեմ դրանց, ախպեր։ Հա, պապ, ճիշտ է ասում։ Հեսա մինչև հայատ հանել է, ոնց է չնի մեկը կտենա։ Աբրես կնաս ջան, ուղեղը դաբարոտ անում ա, մեռնեմ ջանիդ։ Հա, հա, գժվում է։ Էդ շիշն ուր ես տանում։ Էդ համ աղջիկեքի հետ մի բաժակ բան խմեմ, ախպեր։ Թե չէ մենք նստած ուրում խմում ենք, Գարսո, դրանք ներսը նստած են մութը։ Սիրուն բան չի, կնաս ջան։ Հա, որ կնիկս կա, կասեք տարածքում է։ Հա, հա, դու դուռը ներսից կփակես։ Դու քյաֆտար շանը հաչալ մի սովորացրեք, կնաս ջան։ Մենք մեր անելիքը գիտենք։ Մեռնեմ խնամուշ ջանին։ Ցավը տանեմ։ Ամեն անգամ ասում եմ դրա խաղերին չխառնվեմ, չի լինում էլի։ Դուռը բացեք, ես եմ, աղջիկ։ Հյուր ընդունում եք, ախպեր ջան։ Դու ինչ հյուր ա, ցավը տանեմ, թող տուն գնանք։ Համբերի, հələ վախտը չի, պալիտ կլնենք, աղջի։ Բա ինչքան ստեղ պիտի մնանք քո կարծիքով։ Կմնաք այնքան, ինչքան որ պետք ա։ Հիմա իրանցի մտնեմ ներս, մենակ չեմ եկել։ Երևի ինձ թվաց, որ խոսում են միջանցքում։ Արի, Կարինե ջան։ Какие люди в Голливуде։ Համեստ ես, տանն ես, նստի, Կարինե ջան, նստի, ես դեղերը փնտրեմ, գտնեմ ու գնանք։ Բարև։ Բարև, Կար ջան, նստի։ Շնորհակալություն, ես կկանգնեմ։ Լսել ես, մի հատ խելոք մարդ ասել է, ոտերի մեջ ճշմարտություն չկա, նստի, վայ։ Հետո ո՞նց ա ընթանում կյանքի հոսքը։ Նորմալ ընթանում ա։ Իսկ այն Facebook-ի դեպքից հետո թռա՞ր կնյազի դեմքին։ Կներես, բայց ես իմ անձնական կյանքը քո հետ քննարկելու ցանկություն չունեմ։ Լսի, Կար ջան, ձեր ընտանիքում համեմատաբար մենակ քո կնյազի հետ եմ լավ եղել։ Ու քո հանդեպ ոչ մի վատություն չեմ արել, եթե հիշում ես։ Եվ ի՞նչ, ես ինձ դրանից պիտի լավ զգամ։ Պատկերացրու, որ հա։ Ավել լավ չի ես քո բարեկամների շարքում լինեմ, քան թշնամիների, Կար ջան։ Կներես, բայց ինձ քեզանից ոչինչ պետք չէ։ Ավել լավ ա ամեն ինչ մնա նենց, ոնց որ կա։ Լսի, Կար ջան, այն աղջիկը, որ յակռվել է կնյազին, հենց հենց մարդուն հանգիստ չի թողնի։ Ես դրա նմաններին լավ գիտեմ։ Ու եթե պետք ա, ես քեզ կօգնեմ այդ հարցում։ Ու հետաքրքիր ա, ոնց պիտի օգնես։ Երբ որ դիմես, այդ ժամանակ էլ կիմանաս, Կար ջան։ Բայց մի բանում կարաս վստահ լինես։ Իմ հանդիպումից հետո այդ աղջկա հետ ինքը կնյազին հավերժ կմոռանա։ Կարինե ջան, դեղերը կտա, գնացինք։ Էդ կարող ա ճպլի մոտ բելի գարաչկա է սկսվել։ Չէ, Անգելինան ջերմություն ունի։ Ա, դե առողջություն։ Ապրես։ Գնացինք։ Գալստյան Գարուշ, էսի թոգա, Բադալյան Համազասպ, Սերոբյան Ռաթե... Իա։ Տո Ռաթևոսն ու կնիկն ում շունն է, որ կանչել ես հարսնիքին, տո։ Ուտող բերանա գալու։ Ռաթևոսի կնիկ իմ 1000 տարվա ընկերուհիս է, հայրիկ։ 1000 տարվա դրա համար էլ Դարման ջան, սրոք գոդստին անցել է արդեն։ Բայց հեչ խնդալու չէ։ Ես ում որ ցուցակի մեջ գրել եմ, սաղ իմ հարսնիքից պիտի ներկայ եղին, եղա՞վ։ Լսի, թարմանչիկ, ոչ թե քո հարսնիքին, այլ մեր հարսնիքին, Ազիզ ջան, ախր իրար հետ ենք, չէ՞ պսակվում, մոռացել ես։ Լսի, ինչի այսօր տրամադրություն չունես, ցավը տանը։ Որտեւ էս ամեն ինչը սրտովս չէ։ Դու շանտաժով ստիպեցիր, որ ես ամուսնանամ քեզի հետ։ Լսի, հələ մի հատ էլ դու ես նեղանում, փոխանակ ես նեղանամ։ Հələ մի հատ էլ դու ես մուննատ գալի, հա։ Լոս Անջելես ինչքան միլիոնատեր կա, սաղի հետ յա պսակվել ես, յա ման ես եկել։ Հələ մի հատ էլ իմ վրա մուննատ ես գալի։ Դու լավ է բերել, աչքդ էլ հանել եմ։ Ըսինք փայլակ տղա, ազատ երկիր է։ Ես էլ ազատ կնիկ եմ եղել ու հեչ մարդ։ Իմ անունիս վրա ինչ որ բան դնելու իրավունք չունի, եղա՞վ։ Հա, Թարման ջան, պապա, ես էլ էդ եմ ասում, դու շատ լավ ես արել, չուզողի աչքն էլ հանել ես։ Բա պիտի ման գաս, բա ի՞նչ պիտի անես, ազատ երկիր է, Թարման ջան։ Հələ քիչ ես արել, որ ինձ լսես, պիտի շատ անեի, ցավդ տանեմ։ Բա իհարկե։ Ըսպես չի եղնի, Փայլակ, էս ամեն ինչը ճիշտ չէ։ Այ քեզ բան։ Ով է տեսել, որ տղամարդը կնգա հետ նշանվի իրա հարստության փողերի համար։ Հələ դիք հերիք չէ, հələ դիք քիչ չէ։ Մե բան մեր հարսնիքի քավոր ընտրե էդ կնգա նախկին սիրեգանին։ Թարլան ջան, դա կոչվում է անսահմանափակ սեր, կյանքս, կուկլես։ Ազիզ ջան։ Վայ, Փայլակ։ Ջան։ Էս իմ խելքս ուր տեղ էր, որ քեզի հավատացի, հա։ Ախր ես ի՞նչ ախ կրնայի հավատայի էդ քու սուտ հեքիաթներիդ։ Թարլան ջան, ես քեզ հասկանում եմ։ Մի քիչ նեղված ես, սիրտդ նեղված է, կնիկ արմատ ես, էդքանը կլինի։ Բայց էդի մինչև հարսանիքը, հարսանիքից հետո ամեն ինչը նենց գլատկի է տալու, Ազիզ ջան։ Բա իհարկե։ Հա, հա։ Ճիշտ ես, Փայլակ, կանցնի, բայց չի եղնի էն, ինչ որ դու կմտածես, ինչ որ դու կուզես։ Դու շանտաժով ամուսնացար հետս, Փայլակ տղա։ Բայց ես քեզ հետ չեմ ապրի։ Հենց հարսնիքի հաջորդ օրը ես քեզնից կբաժանվեմ ու դու ինձնից մեկ կոպեկը չես տեսնի։ Լավ էլի, Թարլան ջան, լավ էլի, համար։ Հազիվ բարի շլեի։ Զորով կռիվ ես գցում մեջներս, դու։ Փայլակ, ինչ որ պետք էր, ես քեզի ասեցի։ Գնա ու մտածե։ Եթե Աստված քու մեջը քիչ եմ տղամարդկային բան է դրել, հրաժարվես հարսնիքից։ Չեմ կարա, Թարլան ջան, իմ ուժերից վեր է, ախր գժի պես սիրում եմ քեզ, այ անխիղճ։ Ոչ։ Սիրում եմ, է։ Բաժանվեմ, հա։ Թարլան աղջիկ, մինչև վերջի կապեկը չքաշեմ, ես քու կողից տեղ գնացողը չեմ, ինձ Փայլակ Բայանդուրևիչ կասեն։ Էդ քո հայացքով այրում, Մարալի նայվածքով հոգիս ես անում։ Լավ, լավ, ախպեր ջան, մի րոպե ձեր ցավը տանեմ։ Էրիկա, ախպեր ջան, ես ուզում եմ ձեր կերասը խմեմ, մեռնեմ ձեր ջանին։ Բաժակը ձեր ասես։ Ուզում եմ խմեմ ձեր իրեքյու մեր կենացը, մեռնեմ ձեր ջանին։ Զարմար։ Ձեր ցավը տանի պապինարը։ Դուք երգի ձայն չեք լսում։ Երգի ձայն։ Հա։ Չէ, որտեղից։ Դու էլ։ Ես էլ չեմ լսում, չէ։ Հիմա չէ, մի քիչ առաջ։ Գուցե հարևանների տանը ինչ-որ միջոցառում է, այնտեղից է գալիս։ Հնարավոր է, բայց ձայնը շատ մոտիկից էր գալիս, ոչ չլսեցիք։ Չոպելը գնաց մնաց այնտեղ, հիմա աչքից ճտ ա դառել։ Ես իմ գլխի գալիքը գիտեմ, կնյազ ջան։ Լավ, ես գնամ տեսնեմ կարամ մի հնարով դրանց տնից հանեմ։ Պապ ջան, նայ դու չետաս մնաս, մամայի գորեկան չեմ ասել։ Չէ, չէ, դու հանգիստ եղիր, ես շուտ կգամ։ Լասո, լավ էր եկել ես, ախպեր ջան։ Արի թե չէ մենակով ես իրեք գնանք, ինչ եմ կարող մի օր տանեմ արա։ Սես ինչ ա քո վիճակը։ Դու հարբած ես, այ ընկեր։ Լասո, կարող ա կնիկս ես վրես խոսում ես ճարա։ Լավ եմ արի խմել եմ։ Լավ տղեն միշտ էլ պիտի խմի։ Այսինքն պիտի խմի այն վաղ, երբ որ ուզում ա խմի։ Կգնա, կգնա։ Էս ինչ ես էստեղ կանգնած, Գարսևան։ Ես, ասիկամ, տեսնեմ երեխեն ոնց է։ Հետո տեսա Նարբեի ննջարանի լույսը վառվում է, մտա անջատեցի։ Երեխեն ոնց է։ Դեղը խմեց, ջերմությունն իջավ։ Հա, դե լավ է, լավ է։ Դե եկեք գնանք, գնանք մի կտոր հաց կերեք, քաղցած կլինեք։ Գնանք, արի, արի Կարինե ջան։ Դե դուք տեղավորվեք, ես հիմա կգամ։ Մի հատ կարանք իմանանք ինչ ես դուրը շեղկեցին մերեսներից, ախպեր ջան։ Ես քո կատակները լսելու ժամանակ չունեմ։ Շուտ արա, քանի նրանք այնտեղ հաց են ուտում, դու դրանց ճանապարհի թող գնան։ Հասկացա՞ր։ Դու հասկացա՞ր։ Հա, հասկացանք։ Դե ես գնամ նրանց զբաղացնեմ, դու դրանց ճանապարհի թող գնան։ Եղա՞վ։ Էլը։ Հա։ Հա, ինչ էր ասում Գարսևանը, երբ են գնում տներով։ Արա դե տուն ինչ կայ ձեր ցավը տանեմ, լրված ընկելիս դե մեր համար մեր կայֆով, ախպեր ջան։ Ախր ես տանը սպասող ունեմ ինձ, ես չեմ կարող երկար մնամ ստեղ։ Մեզ էլ են տունը սպասում, բայց բան չեն կարանենք։ Բլոկադայի մեջ ենք, ախպեր ջան։ Պետք է մի քիչ մլուլ տանք, ցավը տանեմ։ Կելեք, կելեք մի հատ էլ խմենք, մեռնեմ ձեր ջանին։ Մի հատ էլ խմենք, ախպեր ջան։ Ինքան խմեցինք սոված ստամոքսներիս, քուններս էլ տարավ։ Քունը տարավ, հա։ Քունը տարավ։ Դու էլ պարգի քնից դե մեռնեմ ջանիդ, եկա կրավատ ա, իմացար։ Սաղս էլ ստե տեղ կանենք։ Մեռնա երա, մեռնա երա։ Հոպա, հոպա։ Լավ էլ ամորտիզացիան է, ախպեր ջան։ Խմեք մեռնեմ ես ջանին։ Իրոք ամեն ինչ շատ համեղ է ստացվել, Հարսևան ջան։ Դե որ ուզում եք, կարողանում եք անել, էլի։ Հա։ Շնորհակալություն, Անթորամ ջան։ Անուշ արեք։ Էս ասկանա՞ս նուրան։ Մի չափ ծխելու ես, այդ բառոզեցի։ Հա։ Չի կորի, մի մտածի, մի անհանգստացի։ Ասկանասին ինչ կա, կորավ, կորավ։ Էս էլ ախպեր ջան, ոնց որ ասում է, խմում եմ իմ թանկագին կենասը, ախպեր ջան, իմ լավ կենասը։ Լավ տղեն արա, լավ տղեն։ Միշտ էլ պիտի շրջապատված լինի սենց ջիգարով, հավեսով կնանիքով, ախպեր ջան, մեռնեմ ձեզ ջանին։ Ասկո ջան, քո համար արա, մեռնեմ ջանին։ Դե, ոնց որ ասում է, նեղ արեք, տեղ արեք, ախպեր ջան։ Մենք էլ ենք մարդ, մեր քունները տանեմ արա։ Ո՞ւր ես խցկվում, այ որ։ Որտե որ պետք է, ախպեր ջան։ Որտե որ պետք է։ Ոնց որ ասում է, մենք խցկվելու վարպետ ենք, ախպեր ջան։ Ինչ ասիր, մեռնեմ ջանիդ։ Էս սենյակից որ դուրս եկանք, չէ, սպանելու ենք քեզ։ Դες ինչու եք բերեցիր մեր գլխին։ Ռոմանտիկ մոմենտներ արա։ Կայֆավա եղեք, մեռնեմ ձեր ջանին։ Կայֆավա եղեք, ախպեր ջան։ Մի շարունակի։ Այդ խոսալը մի վրա ավելի ես ներվայնացնում ինձ։ Ձեռդ կտրի, այլանդակ։ Լավ։ Ոնց որ ասում է, մի աչուկները փակեմ ենք, մի քիչ մրբում ենք, ախպեր ջան։ Հետո կտենանք ինչ ենք անում։ Օխայ, հարիստ աղջիկ։ Բա։ Բարգերա։ Բա։ Գվիդոն ջան, ցավդ տանեմ, դու երևի սխալ ես հասկացել։ Էս ամեն ինչը կատակ է, մեռնեմ ջան, կատակ է, էդ բանը չանես, մեռնեմ քեզ։ Ես ամեն ինչ լուրջ եմ ընդունել, Նազար։ Ու ընդհանրապես, կատակներ չեմ հասկանում։ Ցավդ տանեմ, մեռնեմ ջան, էդ բանը չանես, բա մենք պայմանավորվել ենք, չես հիշում։ Հիշողությունից էլ լավ չեմ, Նազար։ Կհանդիպենք դժոխքում։ Գվիդոն, չէ, չէ, Գվիդոն, չէ, չէ։ Այ քորա։ Էս ինչ բահերի երազ էր, արա։ Էդ Գվիդոնը ոնց որ իսկականից սպան էր, արա։ Բայց ինչ ուզում եք ասել, ես մամային կարոտել եմ։ Հա, չնայած նա ինձ տանել չի կարողանում, բայց առանց իրան տունը տուն չի։ Ես էլ եմ շատ կարոտել, Գարսեվան։ Լսեք, նույնիսկ ես եմ կարոտել, մանավանդ քայլվածքը։ Լավ, ես գնամ երեխին նայեմ գամ։ Չէ, մամ ջան, դու նստի, ես կնայեմ։ Աղջի, դե ձեռդ վրիցս հանի հանգիստ մռափենք է։ Ի, մռափում ես մռափի, ձեռքդ ինչի ես վրաս դրել։ Փափուկ տեղակ դել ենք դրել ենք, աղբեր ջան։ Գոռալ պետք չի։ Արա, էդ լուսը անջատեք, թողեք քնենք, այ աղբեր ջան։ Արա, հեսա Ռոզան եկավ, քո լույսը կանջատի, հելեք շուտ արեք։ Դե Նազիկ, գնա գարսոյին ասա, աղբեր ջան, ասա, ասկոն սաղ հարցերի ուլադի դա, երես սաղ տոժնի աղբեր։ Հա, հելեք շուտ արեք։ Կնյազ, էս ինչ աստեղ կատարվում, էս ովքեր են։ Արա, սպասի, դրա ժամանակը չի, հետո բացատրեմ։ Եկեք, հելեք դու շուտ արեք։ Հելենք, աղբեր ջան։ Շուտ, մի քիչ արագ շարժեք, արա, արա։ Արա, մի քիչ, Եկեք, շուտ արեք, շուտ արեք, շուտ արեք, հելեք, հելեք։ Ազի։ Դες մի հելե։ Ինչ անեմ։ Դե մտնե։ Հələ։ Բարի ձեզ, աղբեր ջան։ Ձեզանից ինչ-որ մեկը կարող է բացատրի, թե էստեղ ինչ ա կատարվում։ Պատասխանեք հենց հիմա, խոսեք։ Խոսա, ասքանաս, թե չէ էս մարդիկ ուրիշ բաներ կսկսեն մտածել։ Ով որ ձեզ կանչել է, էն էլ թող պատասխան տա, աղբեր ջան։ Խոսքը, խոսքը։ Քո մասին է, Գարսո ջան։ Ո՞ւմ, իմ։ Հա, քո։ Բայց կարող է ես եմ կանչել։ Դու չասիր գնանք էդ կնանիքին կանչենք, մենք էլ կանչինք։ Ասկոն, ես ասեցի, թե դու ասեցիր։ Ես արդեն իսկականից բան չեմ հասկանում։ Գարսեվան։ Մի րոպե, մի րոպե, ես ամեն ինչ բացատրեմ։ Ուրեմն, պապան ու Ճպլը որոշել են, որ ձեր համար սյուրպրիզ անեին, տենց Պողոսուն խնդրել էին, իր ընկերուհիներին կանչել է, այդ ճաշը բանա սարքել են, սեղան են գցել, այդքան բան։ Այդքան բան։ Դե։ Երդվում եմ, Անթարամ ջան, ուրիշ բան չի եղել։ Թեթևանի, աղբեր ջան, թեթևանի։ Անցի։ Հոպ, կամաց, մի բրդի աղջիկ, ընկանում ենք։ Աղջին դու ես, այ այլանդակի մեկը։ Սպասի, գնանք տուն, ես քեզ ցույց կտամ։ Դա դու մեզ ինչ պիտի ցույց տաս, է։ Ցույց տալու բան ունես, դե ցույց տուր, աղբեր ջան։ Լավ, մի կադրի հասկացանք։ Դե որ հասկացար, առաջ ընկի։ Դու գնա, ես մի հատ ծխեմ, գալու եմ, աղբեր ջան։ Տանը կծխես, ասում եմ, առաջ ընկի, գնա։ Վայ։ Լավ, ասենք թե Ասքանազը այդպիսի հիմար բան էր մտածել, Գարսեվան։ Բա քո խելքը որտեղ էր, հա։ Ինչի էր համաձայնում, որ այդ կանայք մեր տուն գան։ Դե, ուզում էինք անակնկալ մատուցել ձեզ։ Մատուցեցիք, հա։ Հիմա այդ Պողոսուհին իր ընկերուհիների հետ ինչ պիտի մտածի մեր մասին։ Ինչ պիտի մտածի։ Ամեն ինչ, ինչ մտքներով անցնի, ու դա բամբասանքի մեծ նյութ է։ Ու այստեղ հարցը նրանում չի, որ այդ կանանց բերել եք մեր տուն, այլ նրանում, որ նրանց պահել էիք մեզանից։ Այդ Ասքանազի գաղափարն էր։ Ես դա գիտեմ, դրա համար էլ տեղս չեմ գտնում։ Ես չեմ հասկանում, ոնց ես նորից խելքը դրել նրա խելքին։ Լավ, լավ, Անթարամ ջան, արի այս խոսակցությունը վերջացնենք։ Առանց էն էլ ես բոլորից ես ինձ վատ եմ զգում։ Լավ, վերջացնենք, Գարսեվան, վերջացնենք։ Բայց ես գոնե վստահ լինեմ, որ սա դաս կլինի քեզ համար, հա։ Որ սրանից հետո այլևս այդ մարդու հետ նման կասկածելի գործարքների մեջ չես մտնի։ Դրանում դու կարող ես լրիվ համոզված լինել։ Շեֆ, ի՞նչ ա եղել։ Այսօր առավոտվանից տրամադրություն չունես, խոմ բան չի եղել։ Հանգիստ վրեն ուրախանամ, արա։ Անեց հիմար երազ եմ տեսել, որ դրանից հետո 100%-ով մարդու տրամադրությունը բարձր չէր լինի։ Ի՞նչ էր, շեֆ ջան։ Արա, ուրեմն, երազիս այդ Գվիդոնը նատուրի մեզ սպանեց, արա։ Լուրջ ես ասում։ Արա, ու դու ես չես, արա։ Այդպես բաներ ինչի կատակ են անում։ Արա, այդ առավոտից տեղս չեմ գտնում, արա, այդ երազից հետո բնուշկեքի մեջ եմ, արա։ Հա, լավ ա, շեֆ, թեթև նայ, ինչ հետևես ընկե երազ ա էլի։ Արա, լսի, քյալ, Դու երազից ինչ ես հասկանում, որ ինձ էլ խելք ես սովորացնում։ Արա, տատս, ողորմի իրան։ Ողորմի շրջան։ Դու ողորմի անցավորներից, արա տատս խելոք բաներ ասում։ Ասում էր, որ երազ ես տեսնում։ Մի հատ քննարկի դետալները մանրամասնի ու զգուշացի։ Իսկ տատս իմաստուն կնիկ էր, հասկանում ես։ Հա, բայց հիմա ի՞նչ ենք անելու, շեֆ։ Ինչ պիտի անենք, արա։ Ոնց որ տատս էր ասում, պիտի զգուշանանք։ Լսի, դու գնա այդ Գվիդոնին քթի, մի կերպ խոսացրու, բան արա, ինստրուկտաժ արա, ասա, որ այդ դուբինկի տեղը մի հատ ուրիշ բան վեկալ, էլի, որ ասենք, մարդ ես եթե խփեցել, գոնե չսպանի, էլի։ Հարց չկա, կասեմ, դու ավելի փափուկ բան վեկալի ձեռը։ Ես քո ջանին մեռնեմ, արա։ Տերմիս որ աբարոդ անում խելքդ ու ղեղդ, արա, խելոք բաներ ես ասում։ Ասա, ինչ էր որ վեկալի, մեզ փափուկը թողնի, հա, էլի, որ ասենք, խփելուց գոնե չտապալի, էլի։ Հա։ Հա, խոսքի արմատուրա։ Ջան, արա, ես ես արա։ Ինչ արմատուրա։ Արմատուրա դուբինկից փափուկ արա։ Ադե շեֆ, պետք է առաջինը մտքիս եկավ, էլի։ Դու արխա ինձ ցավդ տանեմ։ Ես մի բան կմտածեմ անպայման։ Արա պարտադիր մտածի։ Всё, վերջացավ։ Մտածի, որ այդ դարման ուղեղդ իմանա, որ տերը հələ ապրում է, էլի սաղ է, կենդանի է, դեռ չի մեռել։ Նստի, նստի, գնացինք։ Ոյ, մամա ջան։ Արա։ Արա, էս գլուխս էս ոնց ա տրակում, ախպեր ջան։ Ոնց որ մեկը մեջից շագուժելուց լինի, արա։ Ուֆ։ Էս ռոզի բարձը խիա թաց, ախպեր։ Աշկիս քրդնել ա քշերը։ Ուֆ։ Ելնում եմ թամ մի հատ կոֆե անեմ, դզում եմ, արա։ Այ։ Գլուխս գպրում ա, գյաջլն եմ, արա։ Ինչ էլ համով կոֆե սարքել, Ռոզա տյա։ Խմի, անուշ լինի։ Համեստ, էն ոստիկանության գործը ինչ եղավ, էն տղային որ ծեծել էիր։ Քննությունը դեռ շարունակվում ա։ Ես մի ծանոթ փաստաբան ունեմ, հետը խոսել եմ։ Այսօր կգնաս մոտը, ամեն ինչ կբացատրես, որ ինքը քեզ օգնի, որ հետո դժվարությունների առաջ չկանգնես։ Լսի, Ռոզա տյա, ես փաստաբանի համար փող չունեմ։ Մի անհանգստացի, փողը ես կվճարեմ։ Փողը դու կտաս։ Չհասկացա, այդ ինչ ես մոգոնել, Ռոզա տյա։ Ոչ մի բան էլ չեմ մոգոնել, աղջիկ ջան, ուղղակի ուզում եմ անշահախնդիր քեզ լավություն անեմ։ Բարի օր ձեզ, ախպեր ջան։ Բարև, հազար բարի, հերոս։ Գոնե հիշում ես երեկ ինչ վիճակով տուն եկար։ Փողոցով մեկ ձայնդ գցել էիր, երգում էիր, ժողովուրդը տներից դուրս էին թափվել, որ տեսնեն ով է այդ մեծ կառուզոն։ Ռոզա ախպոր պես, հավես չունեմ, լավ չեմ, հետո կխոսենք։ Քիչ լակեիր, լավ լինեիր։ Համեստ, մի հատ էլ պապայի համար կոֆե դիր, մեռնեմ ջանիդ։ Քաղցր դառը թե սովորական։ Էս ընտանիքի անդամների նման դառը։ Էս ընտանիքի մեջ ամենադառը դու ես։ Լսի, ես մի բան չեմ հասկանում։ Գիշերն ինչ էիր բաժակով սառը ջուրը տեղաշորի մեջ լցնում գլխիս։ Ո, ես։ Չէ, ընկեր պետը։ Դու բայելով, հետն էլ բղավում էիր, հասեք, օգնեք, Ռոզայի գլուխը պաժառ է ընկել։ Արա, աչքիս այդ գարսոնց տան արաղը ֆարշ էր, դրա համար ես լավ չեմ եղել։ Այ, տո քեզ ացետոն էլ տան խմես, քեզ գրող չի կպնի։ Հա, եղավ քո ասածն է։ Բայց Սերոժիկը ուր է։ Գնացել է բժշկի, որ կարող այսօր մատերի գիպսը հանեն։ Բա դու ուր ես գնում։ Իսկ դա քո գործը չի։ Չէ, արա, երևում է այս տան մեջ իսկականից պիտի մի հատ բուք ու բորան արվի, թե չէ որոշ մարդիկ լրիվ իրանց կորցրել են։ Բերիր։ Հա, այս էլ կոֆեդ, պապուլա ջան։ Ապրես, մեռնեմ ջանիդ։ Աղջի, էս ինչ ես բերել։ Ասի դառը բեր, շարբաթ ես բերել։ Լավ եմ արել, շարբաթ խմի, որ ուղեղդ մի քիչ լավ աշխատի, պապլո։ Չէ, միանշանակ պտի մառոզ արվի, ախպեր ջան, միանշանակ։ Էդ համ մի հատ իմ ձեռով կարգին կոֆե դնեմ խմեմ արա։ Մայիս, չես վախենա։ Կեթաս ու էպոպեային կասես, որ սխալ գործ ես արի ու մեղավոր ես, ու իրանից կաղաչես ու կպաղատես, որ քեզի ների։ Օտար ոչ մի ճանապարհ չունես, Մայիս, պետք է մի բան անես, որ քեզի տունը մոտ թոնի։ Եթե չթոնի տուն էթաս, ինքդ իմանում ես, թե Ամերիկա ա, ամեն ինչը ձեռիցդ կառնի ու քեզի դուրս կանի փողոցը, ոչինչ էլ չես ունենա։ Դե տեսնեմ ինչ ես անում, Մայիս ա, քեզ արի։ Տես, Մայիս, տեսնեմ ինչ ես անում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ում եք ուզում։ Ավանա։ Կներեք, ինձ ես ասում։ Շունչը դրեք աճում, ես ասեցած։ Երեշ խրտնասա, որ իսկական սեքն ձեռս հետ դրեք։ Պարոն Սպանած, իմ մոտ նոր մտքեր են աղացել։ Ո՞վ է իշը։ Ինչ էր։ Եթե մի բան էլ չես անել, չէ՞։ Չի կնքդ պատում եմ հանել, օր այ։ 3w.adfood.de Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքն ու բարիքը Եվրոպայում մեծածախ և մանրածախ գներով։ 3w.adfood.de Կիարամա Մարացի ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ցանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները՝ 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով։